There is simultaneous translation between Armenian and English, so you'll be able to put your questions in either language. We begin with Kari Henriksson, head of the delegation from the OSCE Parliamentary Assembly. The floor is yours. Thank you. Sorry, can we take the bottles off from the tables? Thank you. Good idea. Well, thank you, dear Katja, and good afternoon, and thank you for joining us here in Yerevan, as well as online. Please note that I will speak also on behalf of the Special Coordinator and leader of the short-term OSCE Observer Mission, Ms. Margrethe Cederfelt, who, due to the sensitive political situation in Sweden, had to return to Stockholm before an important parliamentary vote today. First, I want to emphasize that this International Election Observation Mission is a team effort between the OSCE ODIHR and OSCE PA and the Parliamentary Assembly of the Council of Europe. The OSCE ODIHR mission here in Yerevan consists of a core team of 11 experts and 26 long-term observers deployed throughout the country for several weeks already. In addition, we are extremely glad that we are going back to normal, so to say, with our election observation missions, as the OSCE ODIHR was able to deploy over 200 short-term observers throughout the country for the first time since the outbreak of the COVID-19 pandemic. We also bring together more than 100 parliamentary observers from the OSCE Parliamentary Assembly and the Council of Europe Parliamentary Assembly. It has been a pleasure to work with my colleagues George Katrougalos as well as Owen Murphy, the head of the team of the ODIHR. I believe that despite challenges posed by the pandemic, the fact that we are here in such strength bears testament to our commitment to and solidarity with the people of Armenia. Our overall conclusion is that the 20th June 2021 early parliamentary elections in the Republic of Armenia were competitive and generally well managed with a short time frame. However, they were characterized by intense polarization and marred by increasingly inflammatory rhetoric among key contestants. The legal framework is generally comprehensive, but the fact that amendments were adopted so close to the elections caused some legal uncertainty. The election administration conducted its work in a transparent, collegial and professional manner and enjoyed electoral stakeholders' confidence. Voters were provided with a broad range of options and fundamental rights and freedoms were generally respected, with contestants being able to campaign freely. However, the negative tone and the personality-driven nature of the campaign hindered a policy-focused debate. Generally, women were sidelined throughout the whole campaign. Election day, including the vote count, was assessed positively overall. After these overall conclusions, please let me use another minute to add some remarks in my capacity as head of the OSCE PA delegation. It has been a pleasure leading our delegation of 73 observers from over 24 countries. The majority of our observers assessed overwhelmingly positively the administration of the elections, including on election day, despite the limited time for the implementation of the recent amendments to the Electoral Code.
Also, while the recently introduced electoral changes have resulted in larger representation of women in the candidate lists, they remained largely absent from the public discourse during this campaign. It is important that women are not just equally represented, but are also given the opportunity to engage actively in public and political life. Before I end, I would like to thank the Armenian authorities for inviting us to observe these elections and for the assistance provided in all organizational matters, as well as for the warm hospitality of the people of Armenia, especially in the polling stations yesterday. Despite the hot weather, and this is not coming from me as a Scandinavian and a nurse, but many poll workers were conducting their work wearing masks throughout the entire day. I know how warm that can be. So I highly recommended your work, which is essential to conduct proper elections. And yet, let me also say that I have witnessed many polling stations that were not independently accessible for people with disabilities. This is not a minor matter, but a matter of fulfilling democratic ideals, as everyone should have equal access to cast their vote. I will now give an opportunity for my colleagues to speak, and I look forward to any questions you may have. Thank you. Thank you very much. We now move on to Mr. George Patragalos, Head of the Parliamentary Assembly of the Council of Europe's delegation. Many thanks, Chair. As Kari has said, we are here in a collective and collegial mission. So I'm going to speak only complementary to what has been already said, which has my approval. But allow me, I'm obliged to do that because I'm coming from Greece. Before proceeding to the institutional assessment of my organization, the Council of Europe, to say at a very personal note that I should convey to you the brotherly solidarity of the people of Greece to the people of Armenia. That is, has times of difficulty. We are with you. The Council of Europe is the guardian for democracy and human rights in our continent. Armenia has joined our organization in 2001, but we have been following the elections since 1995. We have celebrated the elections of 2018 as genuinely democratic. We are following since the evolution of the democratic reforms in your country. Our delegation is representative of all political parties that participate at the Parliamentary Assembly of the Council of Europe. And we represented 13 different European countries. Our assessment is what you have already said, that despite difficulties due to the compressed time before the snap elections, despite a very polarized political climate, we had elections that have been held fairly well and without any compromise to their democratic character. And that, of course, does not go only to the day of the elections, but to the pre-electoral period. We have seen some minor technical irregularities in some poll stations, some overcrowding, the non-possibility in some of them for people with disabilities to have access, but this did not in any case put into question what I said before regarding the respect of the democratic order and the constitutional order. Coming from a country that it has itself a very polarized political life,
I'd like to stress the fact that on the aftermath of the elections must be considered as given. Whoever does not win at the elections has a chance at next elections, not to question the validity of the results. This is a prerequisite for a smooth functioning of the democratic institutions. So, I really believe that despite this especially polarized political environment of the pre-electoral period, we are going to have a full acceptance of the elections by all political parties, exactly because the elections had the institutional characteristics I mentioned before. I will prepare the final report of the Parliamentary Assembly at the Council of Europe on the observation of these parliamentary elections, because this is the way we are functioning. We have a full democratic debate among all our members when we assess elections in our country. And as I said before, we try to follow the elections not just at the moment, the Sunday of the vote, but as institutional whole. And I hope that what we have witnessed these days, the smooth functioning, despite problems that have been already mentioned, are going to characterize the political life of the Armenia also in the days to come. Many thanks. Thank you very much. Finally, we move to Alan Murphy, who heads the election observation mission for the OSCE Office for Democratic Institutions and Human Rights. Good afternoon, ladies and gentlemen. Thank you for attending this afternoon. I'd also like to thank the Մեր փորձագիտական թիմը աշխատանքը սկսել է Հայաստանում ավելի քան 1 ամիս առաջ եւ ես կցանկանայի շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության իշխանություններին հրավիրելու համար դիտորդական առաքելություն իրականացնել, ինչպես նաեւ այն աջակցության համար, որ տրամադրվել է մեր աշխատանքի ընթացքում։ Մենք երկարաժամկետ դիտորդական առաքելություններ իրականացրել ենք երկրի տարբեր տարածքներում եւ չափազանց կարեւոր է ընդգծել եւս մեկ անգամ որ ընտրությունն ընդամենը ընտրությունների օրը չէ։ Հետեւաբար մենք ուսումնասիրել ենք ամբողջ գործընթացը նախընտրական արշավներից սկսած։ Մենք որոշ ժամանակ կմնանք դեռ Հայաստանում, ուսումնասիրենք նաեւ թե ինչպես են վերջնական տեսքի բերվում հիմնական արդյունքները, բողոքարկումները, ինչպես գիտեք նաեւ ԵԱՀԿ-ի անդամ երկրների կողմից կարճաժամկետ առաքելությունը նաև շարունակելու է իր աշխատանքը համագործակցելով Եվրախորհրդի հետ ավելի քան 300 տարբեր առաքելությունների շրջանակում դիտորդներ հրամանելու Հայաստանի Հանրապետություն եւ իհարկե պետք է շնորհակալություն հայտնել բոլոր կուսակցություններին եւ դաշինքներին, ինչպես նաեւ կազմակերպություններին եւ կառուցողներին, որ մեզ տրամադրել են անհրաժեշտ աջակցություն աշխատանքն իրականացնելու համար։ Առաջին կետը, որ պետք է ներկայացնեմ, հետեւյալն է. երբեք մեզ համար որևէ խոչընդոտներ չեն առաջարկել այս ամբողջ ժամանակահատվածում սկսման բանից ի դեպ իշխանությունները բաց թափանցիկ կերպով մեզ հետ համագործակցել են բոլոր ժամանակներում մենք համագործակցել ենք նաև քաղաքացիական հաղթարակության ներկայացուցիչների, կուսակցությունների ներկայացուցիչների հետ, դաշինքների ներկայացուցիչների հետ եւ կարելի ասել բոլոր տիրույթներում պրոֆեսիոնալ աշխատանքի ենք հանդիպել։ Դիտորդական առաքելությունն իր աշխատանքը իրականացրել է համապատասխանաբար անկողմնակալ, անկախ ապահովելով դիտորդական գնահատականի մշակումը, դիտարկել, որ ընտրությունները կազմակերպված կրոնական համաձայն միջազգային իրավունքի համաձայն եւ Հայաստանի Հանրապետության ստանձնած հանրությունների թույլտվեք նաեւ հակերճ կետեր, որ դիտարկել են այս ժամանակահատվածում։ Տեխնացուները կարողացել են ազատ եւ հավասար պայմաններում ընտրաշավներ կազմակերպել եւ իրականացնել, ընտրողները ընտրվել են բավականին մեծ ընտրություն։ Լրամշակումները ընտրական օրենսգրքում կար ժամանակահատվածում իրականացվել են, միգուցե որոշ հատվածներ թողել են անորոշ, սակայն ընդհանուր առմամբ օրենսդրական դաշտը կարելի է համարել համակողմանի իշխանությունները իրենց մանդատն իրականացրել են համապատասխանաբար, խոսքը վերաբերում է նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովին, ընդհանուր առմամբ գործընթացը կառավարվել է բավականին արդյունավետորեն։ Մեղադրանքներ եղել են բազմաթիվ իհարկե հիմնական
մասնակիցների կողմից, մասնավորապես խախտումների վերաբերյալ այս մեղադրանքները համատեղ բավականին ճշնամական ռետորաբանության հետ կարող են առաջ բերել շատ ավելի լուրջ խնդիրներ, բայց ևս մեկ անգամ կընդգծեմ այն բևեռացումը, որ եղել է այս ընտրությունների ընթացքում։ Այս միջավայրը վստահաբար կառուցողական համարել չի կարելի։ Թույլ տվեք նաև ընդգծել, որ քանի դեռ մենք ճանաչում ենք այն կարևոր փոփոխությունները, որ տեղի են ունեցել Հայաստանի Հանրապետությունում, բայց մասին կերին խոսեց եւ մասնապես հանրացանով կանանց ակտիվության մակարդակին պետք է նշել, որ այդ ակտիվությունն ապահովելու զարգացնելու համար թեև ցավոք սրտի կանայք ամբողջությամբ այդ հնարավորություններից չեն օգտվել։ Եվս մեկ ակետ այն է, որ բավականին մասնագրված են օրենքները, որ վերաբերում են կազմակերպմանը, ընտրությունների մասնավորապես միջոցների ծախսմանը, կազմակերպչական ծախսերի ապահովմանը եւ իհարկե այստեղ որոշ հնարավոր անհրաժեշտություններ կարող են լինել։ Մի շարք երկարաժամկետ առաջարկություններ ներկայացվել են նաեւ Նենտիկի հանձնաժողովի եւ ԺՀՄԻԳ-ի կողմից։ Իհարկե կարող են տեսնել բավականին մեծ բազմազանություն, բայց կան մտահոգիչ հարցեր, մասնավորապես երբ խոսքը վերաբերում է որոշ հեռարձակողների եւ լրատվամիջոցների քաղաքական եղել են դեպքեր նաև որոշ լրագրողների վախեցնելու եւ ճնշում գործադրելու ինչ որ առումով անդրադառնում են լրագրողական աշխատանքի ազատության վրա, մասնավորապես լրատվամիջոցների մոնիտորինգը աշխարհում մայիսի 24-ից սկսած իրականացնելու լիարժեք համակողմանի վերլուծություն բոլոր հեռարձակող կազմակերպությունների մենք ընդգրկել ենք այդ բազմազանությունը որպես ժողովրդավարությանը նպաստող որոշ հեռարձակողներ կարողացել են բավականին լայն տիրույթ ընդգրկել մասնակիցների, ապահովել են տեղեկացված որոշում կայացնելու լիարժեք հնարավորություն, որոշ կուսակցություններ տեղը բողոքել են, որ ավանդական լրատվամիջոցներում բավարար ժամանակ չեն ունեցել ծրագրերը ամբողջությամբ ներկայացնելու։ Ընտրությունների օրը ընդհանուր առմամբ գնահատվել է դրականորեն, թեև գործընկերներս կցանկանային նաև ընդգծել մասնավորապես հասանելիության հարցը աշխատանքների համար որոշ տեղամասերում, որոշ տեղերում ծանրաբեռնվածություն, մարդկանց քանակը գերազանցել է այն քանակը, որը սահմանված է օրենքով։ Վերադառնալով այն հիմնական կետերին, որոնց մասին արդեն ժողովրդի խոսեցին, իշխանությունները իրենց մոտով իրականացրել են պրոֆեսիոնալ կերպով, բոլոր տեխնացիաները կարողացել են դրաշատ կազմակերպել հավասար պայմաններում, ընտրողներին տրամադրվել է մեծ բազմազանություն իրականացնելու համար, թեև ագրեսիվ, անձնավորված եւ որոշ դեպքերում ճշնամական վերաբերմունքը միգուցե խաթարել է կառուցողականությունը, որը կարող էր ակնկալվել նման ընտրությունների կազմակերպման ընթացքում։ Ես ցանկանում եմ ընդգծել, որ դիտորդների համար առաջին հերթին այս ընտրությունները ապահովել են լիարժեք միջավայր, որը պետք է նման ընտրությունների կազմակերպման ժամանակահատվածում անպատասխանաբար վստահ են, որ իշխանությունները կապահովեն նաև համապատասխան բողոքների ուսումնասիրությունը։ Այս բոլորը տեղ կգտնի իհարկե կամ մեր հաշվետվության մեջ երկու ամիսը այդ հաշվետվությունը կերապրագրել եւ իսկական ընդգծել փորձագիտական թիմի ամբողջ աշխատանքը, որն ապահովել է ինձ հետ միասին այս ամբողջ ժամանակահատվածում շնորհակալություն ուշադրության համար ամբողջ սպասում ձեր հարցերին։ Շատ շնորհակալություն։ Այժմ ձեր հերթն է։ Թույլ տվեք նշել նաև, որ սա մամլո ասուլիսը եւ մենք լսել ենք հարցեր միայն լրագրողների կողմից, ինչը նշանակում է, որ պետք է ներկայանանք եւ նշեք, թե որ լրատվամիջոցն եք ներկայացնում, ինչեւ հարցը տալը եւ միկրոֆոնը այստեղ է տեղակայված իմ աջ կողմում։ Ինչպես նշեցի, կա թարգմանություն, հետեւաբար ձեր հարցը դարձած լեզվով։ Արձանագրել են նաև, որ դրանք վերջնական արդյունքների վրա չեն արարցել, բայց փաստը առկա է։ Արդյոք դուք եւս նման խնդրի առնչվել եք եւ կարող եք արդյոք ասել, դա կարող է ինչ որ ազդեցություն ունենալ արդյունքների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն իհարկե հարցի համար։ Մենք լսել ենք նման ենթադրությունների մասին, նման չարաշահումներ եղել են ընտրական գործընթացում, լսել ենք այդ մասին։ Ինչ որ առանձին դեպքեր, այո։ Եվ իհարկե այն ամենը, ինչ մեզ ներկայացվում է, մենք արձանագրում ենք, շատ լուրջ ենք վերաբերում նաև այդ հարցին, եւ իհարկե չափազանց կարևոր է,
որ իշխանությունները համապատասխան ընթացք են տվել այդ մեղադրանքներին եւ ենթադրություններին։ Եվ այդ ամենը նույնպես մեր վերջնական քննության մեջ տեղ կգտնի, բայց ինչ վերաբերում է ձեր ասածին, այո, այդ մասին մենք լսել էինք։ Թեև ընտրությունների օրը մենք տեսել ենք լիարժեք համապատասխանություն ընթացակարգին, տեսել ենք, որ ընդհանուր առմամբ ամեն ինչ դրական եւ այդպես էլ այդ գնահատականն էլ կտանք։ Հաշվի առնելով այն դիտորդների, մենք կարելի ասել այն դիտորդների աշխատանքը, որոնք ներգրաված են եղել 50%-ը գրեթե տեղամասերի մենք կարողացել ենք այցելել հնարավորին չափով փորձել ենք ծածկույթ ապավերել երկրի տարածքով, մենք մեր դիտարկումների շրջանակում կարող ենք արձանագրել լիարժեք համապատասխանություն օրինական կամ օրենքով սահմանված ընթացակարգերին։ Ընդհանուր առմամբ մեր գնահատականը դրական է։ Կնենք, արդյունքների վրա ազդեցություն կունենան, թե ոչ։ Այդ դեպքերը կարող են ազդեցություն ունենալ ընտրությունների արդյունքի վրա։ Ինչ վերաբերում է բողոքներին, ապա առաջին հերթին անհրաժեշտ է դրանց ծանոթանալ իրենց էությամբ, հետո հասկանալ, թե ինչ ազդեցություն դրանք կարող են ունենալ։ Շնորհակալություն, համեցեք։ Եթե կարելի է երկրորդ մասը հարցի նորից ելել։ Ահազանգեր էին ստացվում տարբեր ընտրատեղամասերից, խախտումների վերաբերյալ կամ ինչ-որ անձանց վիճաբանությունների։ I can start by answering the first one with the Yes, սկսեմ, եթե դուք տակա, ծանել, կարող եմ ասել, այո, եղել են շատ սակավաթիվ աղորդումներ գաղտնիության խախտման վերաբերյալ, որոշ դեպքերում հարցը կարգավորվել էր տեղում, ինչպես մեզ տեղեկացրեցին, բայց մենք որպես դիտորդներ վստահաբար միջամտել չենք կարող։ Մենք ընդհանրապես դիտարկում եւ գրանցում ենք, չենք կարող միջամտել գործընթացում։ Տարբեր ընտրատեղամասերից խախտումների վերաբերյալ արդյոք դուք այդ ահազանգերը ուսումնասիրում եք կամ ուսումնասիրել եք։ Thank you for your question. Շնորհակալություն։ Հարցի համար իմ արդեն նորմալ լսում եմ։ Մի քանի խոսք ընդհանրապես մեր դիտորդների աշխատանքի մասին, կարճաժամկետ դիտորդներ, որոնք գրեթե 50%-ը կարողացել են սպասարկել տեղամասների, խոսել են ազգանունների նախագահների հետ, փորձել են հասկանալ որ խնդիրները արձանագրվել են մինչև նրանց այցելությունը, թե ոչ, եւ լսել պաշտոնական բողոքները, արձանագրել, եթե դրանք եղել են, այդպիսիք եղել են, ամենը տեղը գտնվում համապատասխան հաշվետվության մեջ։ Իհարկե, փորձել ենք ուսումնասիրել, ասել է արդյոք այդ տեղեկատվությունը կենտրոնական ընտրական հանձնաժողովին թե ոչ, այսինքն այն տեղերում, որտեղ ձնագրվել է խախտում։ Շնորհակալություն։ My question is two-pronged. First, there's a lot of talk on social media about power outages. Խնդիրներ են եղել կապված հոսանքի պատկառն ընդհանրությունների հետ, հա, եթե կգալի ձեր արձագանքը դրա վերաբերյալ, այսինքն առաքելությունների ղեկավարների արձագանքը մի հարցը վերաբերել է վարչական ռեսուրսի չճարաշահմանն իշխող կուսակցության կողմից, եղել են արդյոք խնդիրներ կապված դրա հետ, շնորհակալություն։ Առաջին մասը եթե կարելի է կրկնեք, հա,
Շատ էին խոսում երեք այն մասին, որ հոսանքի մատակարարման, էլեկտրաէներգիայի մատակարարման մտածումներ են եղել, զարգացական խնդրի վերաբերյալ նկարարել։ Շնորհակալություն հարցերի համար։ Կարծում եմ, ես կարող եմ պատասխանել դիտորդների դիտորդական առաքելության անունից։ Մենք սոցիալական ցանցերից չենք օգտվում, երբ որ դիտորդական առաքելություն ենք իրականացնում, եւ մենք արձանագրում ենք մեր գործընկերների տրամադրած տեղեկատվությունը, այսինքն եթե խնդիրներ են եղել այս տեսանկյունից, ապա կարող ենք արձանագրել։ Հարցը կապված էլեկտրաէներգիայի մատակարարման անունների հետ։ Ամեն դեպքում դա մեր դիտորդական առաքելությանը չի խանգարել, եթե այդ մասին է խոսքը կոնկրետ։ Բայց ինչպես նշեցի, արդեն մեր աշխատանքը դեռ ավարտվել կլինի հաշվետվություն մոտավորապես 2 ամիս անց այդ հաշվետվությամբ կարձանագրվեն հիմնական խնդիրները։ Այո, լսել ենք նաև վարչական ռեսուրսի չարաշահման մասին եւ իհարկե դրանք լուրջ խնդիր են եւ մենք հաշվի ենք առել, բայց նաև արձանագրվել է այն, որ համապատասխան կառույցներին այդ խնդիրները ներկայացվել են։ Մեր կարծիքով ընտրական գործընթացը ընդհանուր առմամբ դրական էր, լավ կազմակերպված, համակողմանի եւ կառուցողական ընտրությունների օրը մասնավորապես այդ դրական գնահատականը մենք կարող ենք արձանագրել եւ մեր տպավորությունն ընդհանուր առմամբ դրական է։ Այո, եղել են մեղադրանքներ, ենթադրություններ խախտումների վերաբերյալ, հաղորդվել են համապատասխան կառույցներին եւ բնական է ակնկալվում է ընթացք։ Երկրորդելով գործընկերներից ասածը կարող եմ ավելացնել, ընդհանրապես հետևել, այո, եղել են արձանագրումներ իշխանության չարաշահման վերաբերյալ, նույնը եղել են նաև մասնավորապես զինուժին վերաբերող խնդրի հետ կապված Եվական է որ բոլոր այս մեղադրանքները պետք է արժանանան համապատասխան քննության լիադոր պետական կառույցների կողմից։ Ես ինքս էլ ունեմ այն կարծիքը կամ այն տպավորությունը, որ դրանք էական ազդեցություն ընտրություններ ունեն։ Շնորհակալություն այդ հարցը։ Վարզ տասկնյուս։ Ինչպես նաև կան օրենսգիրքանի խախտումներ երեք շնորհակալություն եկել մասնակցել համար կարծեմ եկել մենք դրամասում հնարավորություն ենք ունեցել հանդիպելու քննարկել շնորհակալություն հարցերի համար առաջին հարցը շատ հստակ մեր պատասխանատվությունն այստեղ ընտրական գործընթացը ուսումնասիրել դիտորդական աշխատանք իրականացնել գնահատել համապատասխանությունը ազգային օրենսդրությանը եւ միջազգային ստանդարտներին համապատասխանությունը ստանձնել եւ անկողմնակալ աշխատանքում իրականացնում ենք ընդհանուր առմամբ այդ շրջանակերպած գործընթացում եւ ինչպես արդեն ասացի ընդհանուր առմամբ մեր գնահատականը դրական է ինչ վերաբերում է խախտումներին ընտրական օրենսգրքի կրկին վերադառնում ենք այն կետին, որ եղել են այո մեղադրանքներ ենթադրություններ խախտումների վերաբերյալ ընտրական օրենսգրքի մենք վստահաբար տնագրենք ենք լրջորեն ապանականությունը փաստացի միջադեպեր որպես այդպիսին արժանացել են ուշադրության պետական լիազոր մարմինների կողմից մենք ընդհանրապես հետևելու ենք գործընթացին տնտեսային թե ինչ տեղի ունենալու այդ ընթացքում եւ համապատասխանաբար մենք հիմա արդեն պատրաստ ենք սկսելու հետ ընտրական գործընթացների գնահատումը եւ այդ ամենը դեռ չի գտել մեր նախնական գնահատականի մեջ այսօր հրապարակված տեղից գտնի հետագա շնորհակալություն 3
Հոսանքի մատակարարման էներգիայի մատակարարման ընդհատումներ են եղել տարբեր հատվածներում ընտրությունների ավարտից հետո ինչպես կգնահատենք արդյոք ազատել հաշվարկի կողմից շնորհակալություն կարծում ես հարցին արդեն պատասխանեցի կգնեմ այդ տեղեկատվությունները մեզ հասել է մենք կարծում ենք որ ազդեցություն էական ազդեցություն ընդունությունների վրա դա չի ունեցել բայց դիտորդական աշխատանքը դեռ շարունակվում է եւ տեղեկատվությունը կարող է փոփոխվել շնորհակալություն այլ հարցեր այդ դեպքում անցնենք մեր Zoom-ի մասնակիցներին, տեսնենք առցանց հարցեր ունենք թե ոչ կարծես թե ոչ։ Վերջին շանս հարց տալու։ Այդ դեպքում համեցեք։ Հետհաշվարկի ընթացքում որևէ խախտումներ արձանագրվել են, թե ոչ։ Նախնական գնահատականը հաշվի առնելով մենք բացել դիտորդները բացվել են այսինքն բոլոր փոստերին մասնակցել են քիմիական փուլեր ինչպես արդեն պետք է կարող ենք սպասել դիտանասերի ընդհանուր գնահատականը դերական է ինչ վերաբերում է հաշվարկման եւ թափանցիկությանը եւ այն ամենին ինչ վերաբերում է այդ հատուցին ինչ դերական է շնորհակալություն Ես մի փոքրիկ մասնագրում դերակատակ որ հանկարծ տպավորություն չանցնող որ խուսափում ենք ձեր հարցից արդեն նշվել էր որ ընդհանուր գնահատականը դերական է մենք նաև նշել ենք որ լիազոր պետական կառույցներին հանձնաժողովներին կենտրոնական հանձնաժողովին տեղեկատվությունը ներկայացվել է նրանք իրենց գործն արել են Հավոր պատշաճի եւ այլմեր Հայաստանը ինքնավար անկախ ժողովրդավարական պետություն է, ապա այդ պետության իշխանությունները լիազորված են ամբողջությամբ քննելու այն առանձին միջադեպերը, որ կարող էին տեղի ունեցածը լինել, արձանագրել դրանց ընթացքը համապատասխանաբար։ Չմենք նույնպես կարող ենք անել, բայց այն փաստը, որ մեր կարծիքով ընտրական համակարգը աշխատել է արձանագրված է եւ պետական պատճառներ հավատալու կենտրոնական հանձնաժողով կամ պետական այլ կառույցների իրենց գործը չեն արել, ապա մենք ուղղել չենք կարող սխալել, ամենը դիտարկել, արձանագրել։ Այդպիսին մեր գնահատականը չէ։ Համապատասխանաբար ես կամ երկրորդ գործընկերներից ասացը վերահաստատում եմ այն ինչ արձանագրել ասել եւ ընդհանուր արդյունքը ընդհանուր առմամբ դրական է։ Ամփոփելով կարող ենք զուգահեռներ տանել այս ցանկությունների եւ բազով պատապով եւ 16 թվականների ընտրությունների միջև կարող կասել որ սա քայլ առաջ կամ այլ հետ համատեսակ հետ կարելի է 2018 թվականի եւ այսօր ընտրությունները շատ կարճ պատասխան իմ կողմից նախ եւ առաջ մենք շատ հազվադեպ ենք համեմատում ընտրությունները, որովհետեւ իրավիճակները շատ տարբեր են եւ հանգամանքները միշտ փոխվում են։ Սակայն ես կարող եմ ասել,
որ օրինակ որոշ առաջարկություններ, որ մենք ներկայացրել ենք, օրինակ կանանց լիազորում ավելի մեծ մասնակցություն ապահովելու համար, իրականացվել են իշխանությունների կողմից։ Եթե եղել են ավելի շատ կանայք, ապա մենք դա կարող ենք համարել բարելավում։ Եվ ԵԱՀԿ-ի որպես այդպիսին նաև միտված է այլ անդամ երկրների ներկայացուցիչների հետ համագործակցություն խթանմանը, փորձենք մեր գործընկերական հարաբերություններով հասկանալ, թե որն է լինելու ասնականապես մեր այս հաշվետվության առաջարկությունները հաշվի առնելու օրինակ։ Ինչպես արդեն ասացի, մենք ունենք հաշվետվություն, այսինքն հաշվետվություն ենք մշակում բոլոր ընտրությունների դիտորդական առարկելությունից հետո այդ հաշվետվությունը հաստատվում է ԺՀՄԻԳ-ում, ամասել օրինակ 2018 թվականի ընտրությունների վերաբերյալ գնահատական եղել է ընդհանրապես ժողովրդավարական եւ առաջընթաց ապահովող 18 թվականի ընտրությունների մասով կտաղում հաշվառնելով մի շարք այլ հայեցակերպեր, որ բախել են ներպետական և համարադարական ստանդարտներից ելնելով։ Ես չեմ կարող ասել նոր հաշվետվությունը ինչ է ես ներկայացնում, բայց անձամբ վստահ եմ, որ այս հաշվետվությունները նման էին 18 թվականի ընտրություններին։ Շարունակելով գործընկերներից ասածը կարող եմ ասել, որ իհարկե մենք տեղյակ ենք, որ բարեփոխումներ են եղել, տարբեր օրենքներ վերամշակվել են, մասնավորապես ընտրական օրենսգիր որոշ դեպքեր փոխվել են, մասնավորապես ցայն տալու գործընթացների հատվածների մի շարք հատվածների վրա, բայց այս մեր շրջության մեջ մենք նաև նշում ենք այն թե ինչքան երկիրը կարողացել իրականացնել այն առաջարկությունները, որ մենք տվել ենք նախորդ հաշվետվության մեջ։ Եվ իհարկե ուսումնասիրել ենք նույնը տեղի կունենանք այս անգամ շնորհակալություն։ Վարչական ռեսուրսի չարաշահում նկատել են թե ոչ մասնավորապես իշխանական ուժի ներկայացուցիչների հայտարարություններում, որոնք վերաբերում են հիմնականում դիմախոսներին շնորհակալություն։ Հարցեցի համար making sure ճաշակացի սարքերոջ ճաշակացի տակագործությունը վերահսկողների պատճառով է։ Ահա, ուժի ճաշակում իշխանությունների կողմից մասնավորապես Գերի Ջորջի ասածներին անդրադարձանեմ, կրկին ինչ վերաբերում է ենթադրություններին, մեղադրանքներին, այո, հնչել են դրանք, եղել են կասկածներ վարչական ռեսուրսի ճարաշահման վերաբերյալ եղել են կասկածների եւ վերաբերյալ եւ շատ վերաբերյալ նման մեղադրանքներին եւ կապակցաբար ասել, որ այդ ամենը դեռ կգտնի մեր նախնական բացահայտումների եւ վերջնական հաշվետվության մեջ եղել են խախտումներ, որ ներկայացվել են պետական համապատասխան մարմիններին, մեր գործը այդ դրանց վերաբերյալ տրված ընթացքը գնահատելն է։ Նման հարց հնչել էր արդեն, ես անդրադարձանեմ ընդհանուր գնահատականին լավ կազմակերպված արդար տապանցիկ փոխադարձ հարգանքի միջավայրում։ Դա այն եզրակացությունները, որ մենք կարող ենք անել։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, տեսնում եմ հարցանցել կարծես թե հարց չունենք, շնորհակալություն ուշադրության համար, հետաքրքրվածության համար, նախնական բացահայտումների վերաբերյալ մեր հրապարակները անգլերենով եւ հայերենով հասանելի են, ինչ վերաբերում է արտադրություններին, դրանք կայքում շուտով կհրապարակվեն։ Շնորհակալություն։